Բանկը ակտիվ աշխատում է շինարարական կազմակերպությունների հետ եւ առաջարկում բիզնես վարկաորման լայն հնարավորություններ շահավետ պայմաններով։ Այսօր բիզնեսին անհրաժեշտ են մաչելի ռեսուրսներ, ինչպես կապիտալ ներդրումների, շրջանառու միջոցների համալրման, այնպես էլ ընդհանրացիկ ծախսերի համար։ Unibank-ում բիզնես վարկ կարելի է ստանալ եվրոյով, սկսած 5% տոկոսադրույքով, եւ դոլարով, սկսած 8% տարեկան տոկոսադրույքով։ Սա շուկայի լավագույն առաջարկներից մեկն է, ինչը փաստում է ոլորտի խոշորագույն կազմակերպությունների կողմից ցուցադրված հետաքրքրությունները մեր վարկատեսակների հանդեպ։ Շատ ուրախ ենք ներկա գտնվել շինարարության ոլորտում կարևորագույն միջոցառմանը Տուն Էքսպոյին։ Այստեղ մենք ներկայացնելու ենք մեր հիփոթեքային գործիքակազմը, որով որ գործարար կապեր հաստատելով կառուցապատողների հետ փորձելու ենք իրականացնել հիփոթեքային վարկավորում իրենց ոլորտում։ Նշեմ, որ Unibank-ի հիփոթեքային գործիքակազմի ճկունության արդյունքում մենք այս տարի ունեցել ենք հնգապատի կաճ նախորդ տարվա նույն ցուցանիշի համեմատ։ Գործիքակազմը ներառում է և կառուցապատողների հետ առաջնային շուկայում վարկավորում և երկրորդային շուկայում վարկավորում, ինչպես նաև գործող հիփոթեքների վերաֆինանսավորում։